Չգիտեմ ուր է։ Ռուպրը դրածը նայում եմ, ռուպրը չէ։ Նորմալ, հասկանալի, հոդաբաշտ պատասխաններ մենք չստացանք։ Պատասխաններ ես նկատի ունեմ առաջի հերթին, թե ինչ է կատարում։ Այն, որ ամեն օր պարզվում է, որ այս գործը ըստ էության մեքենայություն է, մախինացիա է, սուտ շինծու գործը եւ ունի միայն եւ միայն քաղաքական դրդապատճառ, կարծում եմ արդեն իշխանություններն էլ տենց չեն էլ թաքցնում դա։ Ըստ էության ունենք մի իրավիճակ, երբ որ զուգահեռ այսօրվա գործընթացներին շարունակվում են ճնշումները այն մարդկանց վրա եւ այն կազմակերպությունների վրա, ովքեր այս կամ այն առումով կապ ունեն Գագիկ Ծառուկյանի հետ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է միայն մի բան։ Մենք ապրում ենք դասական քաղաքական հետապնդման, ընդ որում հետապնդման այն մարդկանց, ովքեր այս կամ այն առումով իշխանությունների հետ համաձայն չեն։ Եվ Գագիկ Ծառուկյանի հետ կապված գործընթացները իրենք ունեն միայն այդ բնույթը։ Եթե ավելի խորքային նայենք, եկեք հիշենք ինչ էր կատարվում նախընտրական փուլում։ Այդ ինչ էր արել կամ ասել, հա, Գագիկ Ծառուկյանը, որ այսօր փորձում են անել այն, ինչ քաղաքական հետապնդում բառից էս կողմ ուրիշ որակավորում ոչ ոք չի կարա տա։ Ինչ հանրային համերաշխության համար են, հա, այս ամենը անում, որ կոչ էր անում հերիք ա իրար ատենք, հերիք ա իրար խժռենք։ Թե նրա համար, որ հայտարարում էր, ասում էր ժողովուրդ ջան, իրավիճակ ա փոխվել, այսօր երկիրը կանգնած ա լրջագույն վտանգների առջև, դրա համար են, հա, այս ֆարսը անում։ Ինչի համար։ Պետք է շատ հստակ եւ պարզ ֆիքսել հետեւյալը։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ երկրում բացարձակապես գրեթե չի աշխատում ոչ սահմանադրություն, ոչ օրինականություն, ոչ մի բան ընդհանրապես։ Հետևությունները պետք է լինեն ամեն մեկինը եւ ամեն մեկը պետք է հասկանա, թե դեպի ուր ենք մենք շարժվում։ Յուրաքանչյուր դեպքում մեր գործը արդար է եւ հաշվի առնելով բոլոր հանգամանքները, մենք շատ լավ հասկանում ենք, որ այն ինչ այսօր կատարվում է Գագիկ Ծառուկյանի հետ, վաղը կարող է կատարվել Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու հետ։ Յուրաքանչյուր, եթե հանկարծ իշխանությունների դուռը չգա։ Հետևաբար, Գագիկ Ծառուկյանի ազատությունը դա ոչ միայն Գագիկ Ծառուկյան քաղաքական լիդերի կամ անձի խնդիրն է, դա բոլորիս խնդիրն է։ Եվ որքան շուտ մենք դա հասկանանք, այդքան ավելի շուտ կստացվի առհասարակ երկիրը հանել այս վիճակից։ Ազատություն։ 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 Ծառուկյան։ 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 Մեկուսացրին Երեմ Սարգսյանին վարույթից եւ որպես վկա կանչեցին այսպես հարցաքննության։ Սա փաստաբանական ինստիտուտի վրա ինչ անդրադարձ կարող է ունենալ եւ արդյոք հարվածում է փաստաբանների աշխատանքը։ Մամուլից տեղեկացա, որ Երեմ Սարգսյանը ինչ որ հանդիպման է ներկա եղել ու այդ հիմքով իրեն հեռացրել են վարույթից, բայց ուզում եմ հստակ արձանագրենք, որ Երեմ Սարգսյանը նախքան հեռացումը մեկ օր նախորդիվ արդեն իսկ առերես հարցաքննությանը բավականին երկար ժամանակով մասնակցել է ու հաջորդ օրը հանկարծ պարզվել է, որ մասնակցության անհնարինություն կա ու պետք է հեռացնել։ Երեմ Սարգսյանը ու առհասարակ ցանկացած փաստաբան ներկա լինելով հանդիպման տիրապետում է որոշակի փաստաբանական գաղտնիքի ու բնականաբար ինքը չունի պարտավորվածություն այդ գաղտնիքը բարձրաձայնելու։ Սա ևս մեկ ակնհայտ ապօրինի վարքագիծ է իրավապահ մարմինների կողմից փաստաբանի հեռացումը։ Կխնդրեմ մանրամասնեք, էլի, պարոն Սարգսյանը ամբողջությամբ է հեռացվել վարույթից որպես փաստաբան, թե ինչ որ մի կարճ ժամանակահատված։ Անկեղծ Եվ դա ինչպես կանդրադառնա հենց այս դեպքում Գագիկ Ծառուկյանի վրա։ Անկեղծ ասած, ես մանրամասներին չեմ տիրապետում, որտեվ քրեական գործի նախաքննության փուլ գոյություն ունի, ես ինքս այդ պրոցեսի մեջ ներգրաված չեմ, բայց կարծում եմ ամբողջ այդ քրեական գործի վարույթից է հեռացվել, ոչ թե միայն այդ մեկ դրվագով վկայի կարգավիճակ ստանալով։ Փաստորեն սրանով ինչ ազդակ է ղրկում առհասարակ փաստաբանական համայնքի, դուք արդյոք մտահոգություններ չունեք։ Միանշանակ ունեմ, սա նշանակում է, որ ցանկացած գործով, որով դու որպես ներկայացուցիչ փաստաբան մասնակցում ես վստահորդիդ հետ կապված որոշակի իրադարձությունների ներկա ես լինում, կարող են զուտ քո վստահորդին զրկել քո պաշտպանությունից, իսկ փաստաբանությունը, ինչպես գիտեք, եթե հանրային պաշտպանի մասին չի խոսքը, անձը ինքն է որոշում, ով իր իրավունքները պաշտպանի։ Զրկում են անձին իր ընտրած փաստաբանի, իր ընտրած պաշտպանի միջոցով պաշտպանվելուց, ինչը իրավական աբսուրդ է, իրավական ամենաթողություն է։ Եվ այս գիտեք, բազմաթիվ աշխատակիցներ 10,000-ից ավելի առանց աշխատանքի են գնացել։ Սա ընդհանուրապես այս գործընթացը ինչ կարող է ազդեցություն ունենալ ներդրումային միջավայրի վրա, որտեղ այստեղ արդեն խոսք է գնում սեփականության իրավունքի և սեփականությունը պաշտպանելու մասին։ Ապօրինի գույքի բռնագանձման պահանջով ես հանդիսանում եմ նաև պարոն Ծառուկյանի փաստաբանը ու այդ մասով առավել տեղեկացված եմ, քան քրեական գործով, որով հարցեր ուղղեցիք։ Այս գործով աննախադեպ պրոցես է տեղի ունենում։ Ես որքան որ ինձ հիշում եմ, որքան որ պատկերացումներ ունեմ նույնիսկ նախքան փաստաբան դառնալս, ես երբևէ նման իրավիճակի ականատես չեմ եղել։ Բոլոր ընկերությունները կապարակնքված են, ոչ մեկ չի կարողանում նույնիսկ մուտք գործել։ Պարոն Ծառուկյանի տարբեր բիզնեսներում նույնիսկ կան այլ անձանց, չգիտեմ, տեխնիկա, մեքենաներ, որոնք այս պրոցեսի արդյունքում այլ անձինք, ովքեր որևէ կապ չունեն այս պրոցեսի հետ պարոն Ծառուկյանի հետ, չեն կարողանում իրենց անձնական գույքը նույնիսկ հանել։ Սա միանշանակ ներդրումային միջավայրի վրա ուղղակի ազդեցություն է ունենալու։ Սա իրավական ամենաթողության այն ամենավառ արտահայտված դեպքն է, որի մասին նույնիսկ մտովի ֆանտազիան չէր կարող անձանց իրավաբանների, փաստաբանների ներել, որ պատկերացնեին կարող են նման իրավիճակ ականատես լինել Հայաստանի Հանրապետությունում։ Աշխատակիցների հարկադիր պարապմունքի մեջ գտնվելու այդ պրոցեսի պատասխանատվությունը ի վերջո ով է վերցնելու իր վրա։ Ամեն դեպքում պետք է Հայաստանի Հանրապետությունը վերցնի, որովհետև այս պրոցեսի արդյունքում է, որ ընկերությունները զրկվել են բնականոն գործունեություն ծավալելու հնարավորությունից, բայց կարծում եմ այդ հարցը այսօրվա իշխանություններին, իրավապահ համակարգին չի հետաքրքրում այդքան։ Պարոն Հարությունյան, պատրաստվում եք նաև ձեր մասով էլի սեփականության այդ խլելու հանգամանքը նաև վիճարկել հայաստանյան դատարաններից դուրս, և այս երևույթը ընդհանրապես, քանի որ սա առաջին երևույթը չի, մենք հեծը ունենք նախօրինակ, ինչ հետևանք կունենա Հայաստանի միջազգային վարկանիշին իրավունքի տեսակետից։ Քանի որ ես Ուժեղ Հայաստան դաշինքով ընտրվել եմ պատգամավոր, օգոստոսի 2-ից դադարեցնելու եմ իմ փաստաբանական գործունեությունը, բայց վստահ եմ, որ թիմում ներգրաված մյուս փաստաբանները միանշանակ յուրաքանչյուր օրենքով չարգելված եղանակներով եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս այս խախտված իրավունքները պետք է պաշտպանեն։ Հակառակ դեպքում դա կդիտարկվի այս պրոցեսի, ապօրինի պրոցեսի օրինականության շղարշի հաղորդում ու դա ինքնին նաև օրինակ կդառնա մնացած բոլոր անձանց, ովքեր որևէ ձև իրենց անհամաձայնությունը, իրենց հակա մոտեցումներն են հայտնում իշխանությանը, կհայտնվեն նույն իրավիճակում, իմանալով, որ այս մի դեպքում ամեն ինչ խլեցին ու ոչ մեկ դրա համար պատասխան չտվեց։ Շնորհակալություն։ Ես եմ։